Կարևորի մասին հաղորդաշարն է եթերում, բարև ձեզ։ Այսօր մենք կխոսենք հոգևոր թեմաների շուրջ։ Իսկ հիմյուրը Կապանի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Խաչատուր Քահանա Հայրապետյանն է։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Մեծ պահքի շրջանում են գտնվում, շուտով էլ կսկսի նաև ավագ շաբաթը, բայց մեր հասարակության շրջանում կարծեք թե մեծ պահք ասելով առաջին հերթին պատկերացնում են ուտելիքներով այսպես պահք պահելը, այնինչ դա իրականում ավելի շուտ, ավելի ճիշտ հոգևոր մաքրության շրջան պետք է լինի յուրաքանչյուրի համար։ Ինչ կասեք։ Նախ պետք է ասեմ, որ պահքի սկիզբը գալիս է հենց դրախտից, թե ինչպես Աստված Ադամին և Եվային պատվիրեց, որ դրախտում ապրելով երանության մեջ պետք է չմոտենան բարի և չարի գիտության ծառին և չճաշակեն այդ, բայց նրանք էլ տիրոջ խոսքին անսալով հակառակվեցին և տիրոջ կողմից տրված էր իրենց ազատ կամք և իրենց կամքը ի նպաստ չարի օգտագործեցին։ Եվ պետք է ասեմ, որ Աստվածաշունչ գիրքը ինքը ամբողջովին ներկայացնում է մեծ պահքի իր մեջ ներկայացնում է Աստվածաշունչ գիրքը։ Եվ եթե մեկը ընթերցել է Աստվածաշունչ, կտեսնի, որ ինչպես պահոց կիրակիներն են և պահոց շրջանն է, այդ ամենը իրենք կարող են այնտեղից իրենց համար վերցնել և իրենց կյանքը առաջնորդվել։ Շատ կարևոր է, որ մեր ազգի զավակները ընթերցեն Աստվածաշունչ։ Ուրիշ կրոններում իրենք փոքրուց սկսում են կարդալ, հետևել ծնողներին և իրենց կրոնի մեջ փայլել և հետևել։ Բայց ցավի սիրտ պիտի ասեմ, որ մեր ազգի զավակները քիչ են, որ գալիս են եկեղեցի, լինում են պատարակներին, բայց փառք Աստծո վերջին շրջանում մենք ունենք ավելացում և լինելու է էլ ավելին։ Մեծ պահքի համար պիտի ասեմ, որ շատ գեղեցիկ կերպով նկարագրված է Եսայի մարգարեության մեջ, Մովսես մարգարեն, Հովնան մարգարենին վեյում, Հուդիթը, Եսթերը, և նույնը պետք է ասեմ, որ գեղեցիկ կերպով նկարագրվում է, թե ինչպես Տերը մկրտություն ստանալուց հետո 40 օր մեկուսացավ անապատ և ծոմի մեջ լինելով, աղոտքի լինելով, նույնպես պետք է ասեմ, որ Հովանես մկրտիչն էր, որ պահեցողությամբ իր ընթացքը ունեցավ և նաև առաքյալներն էին, որ նույնպես այդ պահոց շրջանը անցան։ Այո, մարդիկ գիտակցում են և մտածում են, թե պահոց շրջանը շատ լավ է իրենց մարմինը մի քիչ նիհարեցնելու և այդպես կարծելով, թե ինչ-որ օգուտ տվեցին։ Այո, օգուտ տվեցին իրենց մարմնին և ոչինչ չեղավ, եթե աղոտքը չեղավ, եթե ապաշխարությունը չեղավ և եթե Քրիստոս չեղավ քո առջև։ Պիտի ասեմ, որ կարծեմ, թե Եզնիկ Կողբացին է ասելով, թե լավ է կենթանու միս ուտես, քան թե եղբորդ միսը։ Նայք այս կենթանական ծագում ունեցող կերակուրները, որ մենք զրկում ենք մեզ յուղոտ, ճարպոտ բաներից, իհարկե սա կարևոր է։ Սա կարևոր է, որովհետև մեր հայրերը հենց այնպես չէ, որ իրենք այս ընթացքը դրել են տարվա սկզբին, որովհետև ձմռվա ընթացքում մենք, եթե որ ջուն է գալիս, բավականին
Կերակուրներ ուտելով առանց ինքներս մեզ խնայելու կուտակում ենք բավականին ճարպեր եւ այլ տեսակի վիճակներ ենք ստեղծում մեզ համար։ Հենց դրա համար է, որ մեր հայրերը այս մեծ պահոց շրջանը դրել են տարվա սկզբին, որպիսի այդ կերակուրները, որ մենք ամբողջ ձմեռ պաշարեցինք, կերանք, պարարտացրեցինք մեր մարմինը, այն վատնվի, այն մեզանից դուրս հանենք, որպիսի կարողանանք ամառվա ընթացքում մեր ընթացքը ունենալ։ Բայց շատ կարևոր է ոչ միայն հոգտանել մարմնի մասին, անհրաժեշտ է նաև հոգու մասին։ Իհարկե, առողջ հոգին բնակվում է առողջ մարմնում, բայց եթե դու պիտի կերակրես միայն մարմինդ և հոգիդ անտեսված պիտի լինի, զուր է քո պահեցողությունը, զուր է քո ընթացքը, այլ դու պետք է ուշադիր լինես և երկուսը համատեղ կերակրելու, որպիսի նրանք կարողանան մեկ մարմնում կենալ և իրենց ընթացքը ունենալ։ Գեղեցիկ կերպով մեր հայրեն ասում են, որ անհնար է այս կյանքում ապրելով չգայթակղվես, բայց կարող ես սիրտդ մաքրել, ապաշխարել, մեղքերի թողություն ստանալ և դրանից հետո Քրիստոսին քո սրտում բնակեցնելով խաղություն գտնես։ Եվ սա շատ կարևոր է ամեն մեկիս, մեր ընթացքին ուշադիր լինելու։ Այս պահոց ընթացքի կիրակիները ամեն մեկը գեղեցիկ կերպով մեզ ուսուցանում է հետևելու այն օրինակին, որը ճշմարտության ճանապարհն է։ Իհարկե, մենք կընկնենք գայթակղության մեջ, անհնար է, որ չընկնենք այս գայթակղություններով լի աշխարհում, մարդկանց իրազեկված քիչ լինելու պատճառով, մարդկանց գիրք քիչ կարդալու պատճառով, անհնար է, մարդը չընկնի, որովհետև եթե ընթերցել է և գիտի ճշմարտությունը, պիտի խոսի ճշմարտության մասին, և եթե մարդը չգիտի, պիտի հորինի, իսկ հորինվածքի վրա մենք ոչ մի հենակետ չունենք, իսկ եթե մենք ունենք ինչ-որ մի գեղեցիկ պատմություն, վերցնենք պատմությունը, և այդ ընթացքով մենք կարող ենք ընթանալ։ Շատ կարևոր է այս մեծ պահոց ընթացքին մենք ընթերցենք մեր սրբոց վարքերը։ Եվ այդ վարքերը, որ գրի են առնված, զուրջ են։ Սա մեզ համար է, որ գրի են առնված։ Միգուցե մեզ համար հեշտ լինի ընթերցելը և ուղակի միակնթարթ մտածելը, բայց պետք է մենք մի բան գիտակցենք, մեկ բան, որ այս պատմությունը, որ հասել է մեզ, այստեղ կյանք է անցել։ Եվ բարի լինենք այդ կյանքին հետևելու, որովհետև նրանք այդ կյանքը անցնելով հասել են սրբության և հասել են տիրոջ գահին, մտել են երկնային արքայություն։ Եվ պիտի ասեմ, որ շատերը պիտի գային այս լույսը տեսնեին, բայց իրենց չտրվեց։ Եվ եթե մեզ տրվել է այս լույսը, բարի լինենք, որևիցի անգամ չգայթակղվենք և չընկնենք այլ գայթակղությունների մեջ, որպիսի տիրոջ ծրագիրը չխափանվի։ Ամեն մեկ զավակ, որ լույս աշխարհ է գալիս, գալիս է տիրոջը ծառայելու։ Մի վանականի, որը որ վանքում ապրելուց հետո որոշեց, որ այլևս պիտի ինքը մեկուսանա անապատ և այնտեղ ճգնությամբ իր օրերը անցկացնի, և քաղաքից մի երիտասարդ հաղորդավար լրագրող գնում է և ուզում է խոսել սրբի հետ, այս վանականի հետ, ճգնավորի հետ, ասելով, որ այսքան տարի, երկար տարիներ ապրեցիր վանքում և դրանից հետո մեկուսացար այս անապատում, որն է քո կյանքի իմաստը, նպատակը։ Եվ նա պատասխանում է, որ
ճշմարիտ Աստծուն ճանաչելը։ Եվ ամեն մեկս մեր կյանքի ընթացքում, մեր օրերի ընթացքում պետք է չմոռանանք մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսին, որը որ լույս աշխարհ եկավ, եկավ մեզ համար, մատնվեց, չարչարվեց, խաչվեց և թաղվեց, հարություն առավ և երկինք համբարձվեց։ Ամեն մեկ քրիստոնյա, ով ընթերցում է Աստվածաշունչ գիրքը, պետք է հասկանա, որ այն ինչը, որ իրականացավ, դա մեզ համար էր, իմ անձի համար էր, իմ մեղքերի համար։ Եվ պետք է ասեմ, որ երբեմն մարդիկ ինքնախաբեությամբ, ասելով, որ ես տանը իմ աղոթքը ունեցա, ես երբեմն երբեմն աղոթում եմ և Տերը ինձ հետ է, ես փրկված եմ։ Ոչ, պիտի նշեմ, շեշտեմ, ասեմ, որ ով չմտնի տիրոջ Սուրբ տաճարի դռնից, չհաղորդվի տիրոջ մարմնին և արյանը և չդրոշմվի Սուրբ Մեռոնով, երկնքի արքայություն չի մտնել։ Տեր Խաչատուր, հայ ժողովրդի համար գոյաբանական կարևոր, այսպես պայքարի մեջ ենք գտնվում, ուզենք թե չուզենք, պատմությունը մեզ այս ժամանակահատվածում, ճակատագիրը մեզ այս ժամանակահատվածում նման այսպես պայքարի փուլ է առաջնորդել, որը պետք է լինի մեր հայ առաքելական եկեղեցու դերը այս կարևորագույն հարցի շուրջ, այսպես համախմբվելու հարցում։ Նեք, պետք է ասեմ, որ ինչպես Գրիգոր Լուսավորիչը խորվիրապից դուրս ելնելով թագավորին այսպես բուժելուց հետո, նրանք եկան ընդհանուր մեկ գաղափարի, մեկ մտքի, մեկ հայրենիքի և մեկ Աստծո ծառայելու ճանապարհի։ Եվ դրա համար է տարվա սկզբին առաջավորած պահքը, այդ մեկ շաբաթյա պահոց շրջանը, որ ազգովի մենք ապաշխարեցինք և դրանից հետո Գրիգոր Լուսավորչի ձեռամբ մենք ունեցանք հոց բազմության մկրտություն։ Ընթերցում ենք պատմությունը, տեսնում ենք, որ եկեղեցի և պետություն միասնականությունը և դրա հետ տեսնում ենք հաղթանակը, պայքարը, այն ամենը, ինչը որ այս ընթացքում մենք ունենք։ Սա խոսում է այն մասին, որ մենք պետք է միասնական լինենք, մոռանանք եսը և ընդհանրանալով կարողանանք ընթանանք դեպի առաջ։ Եվ դա մեզ կտանի միասնականության, և պիտի ասեմ, որ եկեղեցին ոչ մի անգամ իր դերը, իր ջանքը, իր ծառայությունը, իր քարոզը չի դադարեցրել։ Եվ իր առաքելությունը չի փոխել։ Ոչ մի անգամ, ոչ մի անգամ։ Բոլոր եկեղեցիներում մատուցվող պատարակները մատուցվում են և ավետարանվում է տիրոջ ավետարանը։ Միայն ուղղակի մենք պետք է արթնանանք, ասելու, որ շնորհակալ եմ Տեր, ամեն ինչի համար, փառք ես, թույլ ես տվել ամբողջ շաբաթ ես աչքերս բացեմ, և հիմա ես գամ և լինեմ քո խոնարհծառան և մասնակցեմ քո Սուրբ Մարմնին և Արյանը, Սուրբ Պատարագին, քեզ հետ լինելու այդ կարճ ժամանակը, ճաշակելու, քեզ ընդունելու և քեզ որդեգրվելու, դառնալու երկնքի արքայության ժառանգորդ։ Սա պիտի լինի մեր ազգովի միասնականությունը, մեր ազգի պահպանության նպատակը։ Եվ դրանով մենք կունենանք հաղթանակ, եկեղեցի, պետություն, միասնականություն։ Քրիստոնեությանը չեմ կարող չասել, ինձ հիմա լսողներն էլ այսպես գուցե և մի փոքր փորձեն համաձայնել կամ չհամաձայնել, ձեր խոսքն եմ ուզում այդ մասով լսել, շատ հաճախ մեր կրոնը մեղադրում են, մեր կրոնին մեղադրում են, ճակերտավոր ասած, հանդուրժողականության, հարմարվողականության մեջ։ Քրիստոս գիտեր, որ պիտի խաչը բարձանա, և խաչը բարձացավ, և խաչի վրա ինչ ասեց, հայրներ իր նրանց, որտև չգիտեն ինչ են անում։
Եթե մենք քրիստոնյա ենք եւ մեր կյանքը, մեր սիրտը, մեր ընթացքը, մեր ամբողջ ովի մենք նվիրված ենք Քրիստոսին եւ Քրիստոս բնակվում է մեր սրտում, դա այդպես էլ պիտի լինի այդ հանդուրժողականությունը։ Բայց երբեք ավետարանում չի ասվում, որ թշնամին, եթե սուրը բարձրացել է, եկել է քեզ քո տնից, քո զավակներին մորթելու, քո ընտանիքը ավիրելու, դու մի պաշտպանվիր։ Եվ եթե հինգ տակարանում տեսնենք, բավականին պատերազմներ կան նկարագրված, պայքարելու և ունենալու։ Եվ պիտի ասեմ, մենք ազգովի այդ ներողամիտն ենք, այդ նվիրյալն ենք և այդ հանդուրժողն ենք, որ ամեն անգամ սպասել ենք, թշնամին հարցակվել է և պատասխանել ենք։ Մենք չենք հարցակվել երբեք։ Կարա լինի, բայց շատ ենք եղել հանդուրժողը։ Եթե տեսնենք մեր հինգ քարտեզները և եթե կարդացել ենք պատմությունը, տեսնենք ինչ մեծ տարասներ ենք ունեցել և թագավորություն, բայց դարերի ընթացքում տկարանալով կորցել ենք այդ ամենը։ Սա էլ կարելի ասել, որ միասնական չլինելու պատճառն է, եսի մասին մտածելն է, մոռանալով մենքը։ Այս հարցում էլ պիտի ասեմ, որ միասնականությունն է կարևոր, որպիսի ընթանանք առաջ։ Մեր հասարակության շրջանում, այս վերջին շրջանում հատկապես, գուցե եւ տարբեր ժամանակներում այդպես են եղել, ես չեմ կարող ասել, պատմության տարբեր ժամանակներում, բայց հիմա մենք ակնհայտ նկատում ենք, որ հասարակությունը ձեր նշած այդ միասնական լինելուց, համախմբված լինելուց մի քիչ հեռու է դարձել։ Ատելության համատարած այսպես մտնոլորտ կամ միմյանց հանդեպ նախանձն է շատացել, չարակամությունն է շատացել, ձեր նշած այո, սեփական եսին շատ մեծ տեղ տալն է շատացել, ինչը բնականաբար նաև թուլացում է պետության հիմքերը։ Ինչու ենք այդպեսին դարձել։ Որովհետև պետք է ասեմ, չիմացության արդյունքն է, իրազեկված չլինելու արդյունքն է, չաշխատենք, բայց ունենանք, ոչինչ չանենք, բայց մեզ տրվի, և տեսնելով աշխատողին, մեր մեջ այդ նախանձը պիտի արթնանա, և չարակամությամբ պիտի մենք նայենք դրան։ Ես խոսում եմ աշխատողի մասին, ով աշխատում է, արարում է, ստեղծում է, բայց մարդ կա, որ քնած է մինչև կեսօր, կեսօրին արթնանում է, և մինչև երեկո այս կողմ, այն կողմ սրան նրա կատարածի վրա աչք է դնում, ուղակի ուզում է, դա այդպես չի լինելու։ Մինչև մարդը չաշխատի, իրեն չի տրվի, եթե ոչ այլևայլ ճանապարներով պիտի ունենա։ Դրա համար հենց ի սկզբանե Աստված Ադամին ասաց, որ քո հացը քո քրտինքով պիտի վաստակես, այլևս Ադամը դրախտից դուրս գալով աշխատեց, և նրա զավակները աշխատեցին այգեգործությամբ, անասնապահությամբ և եկող բոլոր սերունդները, և աշխատանքով է, որ տրվելու է, և բոլոր հարցերում պիտի մարդը աշխատի, ջանա, որպիսի տիրոջից ունենա այդ պարգևները, այդ իր աշխատանքի արդյունքը։ Պիտի ասեմ, որ աշխատանքը շատ կարևոր է, և աշխատանքի արդյունքում դու կստանաս քո այն, ինչը որ աշխատել ես քո վարձքը։ Ինչ եք կարծում, շատ ենք հեռացել Աստծուց։ Աստծուց, այո, բավականին հեռացել ենք, և որ երիտասարդների հետ խոսում ես, ասում է, այա, ես իմ համար աղոթել եմ, այլևս եկեղեցի գալու ժամանակ չունեմ, ընկերներիս հետ պիտի այստեղ այցելեմ, մյուսն ասում է, աշխատանքս այնքան շատ է, որ ես չկարողացա պատարագի գալ, մյուսն ասում է,
Դե ես մեկ անգամ աղոթել եմ օրվա ընթացքում, դա բավարար է։ Մենք լույսը բացվելուն պես մենք մեր ծնողի հետ, եւ որ առավոտյան նույն տան մեջ տեսնում ենք, մեկ անգամ բարի լույս ենք հասում մեր ծնողին եւ ավարտվում է ամբողջ օրը։ Ոչ։ Խոսում ենք, քննարկում ենք, հարցեր ենք բարձրացնում, իրար հասկանալու, իրար հետ ընթանալու եւ ընտանիքը աշխատանքով եւ այլ հարցերով առաջնորդելու։ Այդպես էլ քրիստոնյան պիտի լինի եւ իր աղոթքը պիտի ունենա առաստված։ Մեկ անգամ չէ, որ պիտի ասես, դե փառքդ շատ Տեր Աստված եւ ավարտվեց ամեն ինչ։ Ոչ, պիտի ինչ է նշանակում աղոթք։ Խոսել Աստծո հետ։ Խոսել եւ այո, խոսողներին էլ կան, որ գալիս են եկեղեցի, գալիս են եւ խոսում են։ Առողջությունից զատ գալիս են եւ խոսում են։ Մեկը գալիս է մեկ անգամ բարձրաձայն լացով, կարծես թե հանգստացած դուրս է գալիս եկեղեցուց։ Մյուսը գալիս է իր աղոթքն է ունենում որոշ ժամանակ։ Մյուսը գալիս նստում եւ մտքերով այսպես իր զրույցն է ունենում տիրոջ հետ։ Եվ շատերն էլ գալիս են, մասնակցում են պատարակին, իրենց աղոթքն են ունենում միասնական առաստված։ Սա շատ կարևոր է։ Շատ կարևոր է, որպեսզի Տերը լսի մեր աղոթքները, տեսնի, որ մենք իր զավակներն ենք եւ խոսում ենք իր հետ, եւ տեսնելով մեր աղոթքը կպատասխանի մեր աղոթքներին, եւ այն ինչը որ պակաս է մեր կյանքում, մեր ընթացքում, այն մենք կունենանք։ Նայեք, անիրավ դատավորի առակը խոսում է այն մասին, որ Միկին դատ ուներ եւ անընդհատ գնում էր դատավորի մոտ, ասելով, որ իմ դատը տես, իմ ոսոխի դատը տես։ Եվ այս դատավորն ասելով, թե այս դատավորը ոչ Աստծուց էր վախենում եւ ոչ էլ ժողովրդից էր ամաչում, բայց այս կինը ուներ մեծ հավատք եւ համառորեն անընդհատ գնում էր դատավորի մոտ, ասելով, որ իմ ոսոխի դատը տես եւ այլևս ես այսպես չեմ կարող ապրել։ Դատավորը կարծես թե ձանձրացել էր արդեն այս կնոջ ամեն անգամ տեսնելիս, տեսնում է դատը եւ այս կինը գոհունակությամբ գնում է։ Նույնն էլ մենք, եթե անդադար լինի մեր աղոթքը, ինչպես չպիտի լսի մեր Տերը երկնքից, եւ որ իր զավակները երկրից պիտի աղաղակեն եւ կանչեն. Հայր, մենք դեպի քեզ ենք գալիս եւ քո ընտրյալ զավակներն ենք։ Վստահ պիտի լինենք, որ Տերը լսում է մեր աղոթները եւ պատասխանում է մեր աղոթներին։ Ուղղակի մարդարարածը անհամբեր է եւ շատ շուտ ուզում է այդ ամենը իրականանա եւ ինքը իր աչքերով տեսնի։ Բայց այդ աղոթքների հետ միասին, հավատքի հետ միասին նաեւ ուժ է, չէ՞, պետք, որը պետք է լինի մեր ազգի ուժը։ Այդ ամեն ինչը համադրելով հասնել հաղթանակի, ովքի կարողանա։ Հավատքը միասնականությունը։ Մոռանալ եսը, հետևել մենքին։ Այս է ուժը։ Այս է միասնականությունը։ Եվ այդ ժամանակ է, որ կունենանք հզոր բանակ, այդ ժամանակ է, որ կունենանք միասնականություն, մեկ միտք, մեկ ճանապարհ, մեկ հայրենիք, մեկ եկեղեցի եւ աղոթք առ Աստված։ Աղոթք առ Աստվածը մեր երևի թե բոլորիս խաղաղություն ունենալն է։ Որ դեպքում մենք կարող ենք իսկապես իրապես հասնել խաղաղության այդ դարաշրջանին։ Այդ դարաշրջանին ներկա ինչ որ ունենք։ Սա խոսում է, որ ամեն մեկը խոսում է իր անձնական շահի մասին։ Ամեն մեկը ուզում է, որ ինքը լինել առաջնայինը եւ ինքը լինել այն փարիսեցիներից մեկը, ով պիտի բարձր ատյաններում իրենց ցույց տա եւ հպարտորեն պիտի տիրոջն ասի, որ ահա Տեր, ես այս մաքսավորի նման չեմ, ես իմ տասանորդն եմ տալիս
եւ շաբաթորն եմ պահում եւ ամեն շաբաթ քո Սուրբ տաճարն եմ գալիս։ Իսկ մաքսավորը այնտեղ մեկուսի կուրս կծեծելով եւ ասելով թե նույնիսկ ամաչում էր գլուխը բարձրացնել դեպի երկինք. Տեր, ներիր, քավիր մեղավորիս մեղքերը։ Այս պիտի լինի մեր միտքը, որպիսի մենք ունենանք այն, ինչը փնտրում ենք։ Հայ հասարակության մեջ կարևոր ինչ արժեքներ կան, որոնք այսօր կարծեք թե սկսում են կորցնել իրենց նշանակությունը, կամ արդեն իսկ կորցրել են։ Արժեքները այն, ինչը որ մենք ունեցել ենք, այդ մեր հայկական ավանդությունները, մեր եկեղեցական տոները, միայն եկեղեցականները չէ, որ պիտի այդ տոնակատարություններին մասնակցեն, միայն եկեղեցին չէ, որ պիտի եկեղեցականները չէ, որ պիտի գրափարը ընթերցեն, եւ ամենաբարձր արժեքն է, պիտի ասեմ, որ մեր լեզուն, մեր գրականությունը։ Շատերը անմտորեն խոսում են, թե չենք հասկանում, սա այլևս կարելի է եկեղեցուց դուրս անել, որպիսի հասկանանք։ Բայց ովքեր որ մասնակցում են պատարակներին, մասնակցում են ամեն օրվա կատարվելիք ժամերգություններին, հետևելով սաղմոսներին, կարծես թե հասկանում են։ Եվ այս մեր գրափարի պես մնացած մեր արժեքները պիտի պահենք, պիտի պահպանենք, եթե չընթերցենք, եթե չպահենք, կորցնում ենք ամեն ինչ, ինչ որ ունենք եւ այն, ինչ որ մեծ արժեք է մեզ համար, այնպես որ մեր լեզվի հետ միասին մեր բոլոր արժեքները մենք շատ ամուր պիտի բռնենք, ամուր հետևենք ընթացքին, որպիսի չկորցնենք։ Կորցնենք, մենք էլ կկորենք դրա հետ միասին։ Այո, որովհետև հայրենիքը միայն տարածք չէ, հայրենիքը նաև հայրենիք է, ազգը ազգ է, նաև ձեր նշած այդ բոլոր արժեքները միավորելով, այսպես մի տարածքում այդ ամեն ինչը միասնական ունենալով։ Մարդը, եւ որ ապրում է այս աշխարում, պիտի շատ սիրի իր հայրենիքը։ Սա շատ կարևոր է, որ անձը ասի, որ սա է իմ երկիրը, սա է իմ հողը, եւ ես իրավունք չունեմ այլ օտար երկրներում այն փնտրելու։ Եթե դու խոսում ես հայրեն եւ Քրիստոսին ունես քո սրտում բնակեցնելով, եւ եթե հայրենիքից զավակ ես, որևիցե տարածքից մեկ բուր հող վերցնես եւ այն ամուր սեղմես, նրա միջից արյան կաթիլ կընկնի, որովհետեւ այս պարգեւ աստվածային, ինչը որ մենք ունենք, սա հենց այնպես մեզ պարգեւ չէ եւ ինչ որ մեկը մեզ չի նվիրել, սա դարեր շարունակ եւ ինչպես վերջի տարիներին գոյացած այս պատերազմը մարտնչել ենք, պատերազմել ենք եվ այս հայրենիքը ունենք։ Եղել են բազում պետություններ հզոր եւ մեկ քայլ, մեկ ոտնաչափ երկրի վրա տեղ չունեն եւ իրենք էլ չկան։ Իսկ այս մեր փոքրաթիվ ազգությունը, որ աստվածային պարգև է մեզ, մենք պետք է շատ ամուր պահենք այն, եւ ինչպես մեր այս նվիրյալ նահատակ զավակները նահատակվեցին, որպիսի հայը լինի, հայը կենա եւ հայի անունը չջնջվի երկրի երեսից։ Ահա ամեն մեկը պետք է լավ գիտակցի եւ չփնտրի իր կյանքը օտար աշխարում։ Օտար աշխարում միգուցե դրամական այդ վարձատրությունը բարձր լինի,
բայց ովքեր որ օտարության մեջ ապրել են, շատ լավ գիտեն, որ պատրաստ պիտի լինեն մի օրվա, որ իրենց դուռը ծեծելու են եւ ասելու են, որ սա քո հայրենիքը չէ, գնա այստեղից, եւ դու հյուր ես այստեղ։ Բայց մենք պիտի շատ գեղեցիկ կերպով խոսենք մեր զավակների հետ մեր հայրենիքի մասին, խոսենք Քրիստոսի մասին, խոսենք աստվածային պարգևների մասին, ինչ որ մենք ունենք այս պահին, եւ ինչ պարգևներ որ ունեցել ենք, կործրել ենք, եւ այդ զավակներին արթնացնենք այդ երազական քնից, թե կյանքս կարող եմ ապրել օտարության մեջ եւ վայելել այդ ճոխությունները։ Գալու եմ մեկ օր եւ ձեզ այցելելու են տվյալ երկրի մարդիկ, միգուցե եւ օրինապահները, եւ ձեզ ասելու են, որ սա չէ ձեր տունը, սա չէ ձեր հայրենիքը, գնացեք որտեղից որ եկել եք։ Այդ ժամանակ իրենք էլ կգան, միգուցե ինչպես անառակ որդու վերադարձներ ավետարանի մեջ, կզղճան, բայց լավ կլինի, որ չգնան, չընկնեն մեղքի մեջ, այդ լավ ու վատ օրերը չունենան, եւ ինչ որ պիտի աշխատեն, ինչ որ պիտի վաստակեն, թող այն լինի մեր հայրենիքում, մեր զավակների համար։ Եվ վստահ եմ, որ Աստված ավելի ամուր կպահի մեր հայրենիքը, մեր սահմանները, մեր եկեղեցին, եւ հայը ամբողջ աշխարհին կարող է նորից ու նորից ներկայանալ որպես Տիգրան Մեծի հետնորդներ, որպես Գրիգոր Լուսավորչի հետնորդներ եւ Քրիստոսի առաջին ընտրյալ զավակներ։ Շնորհակալ եմ Տեր Հայր, հուսանք հավատով լցված, այսպես մենք կգնանք դեպի այս անգամ էլ մեր պատմության համար դժվարին ժամանակաշրջանը հաղթահարելու ուղիով, իրապես հաղթահարելու ցանկությամբ լցված կգնանք այդ ամենին։ Ես պիտի վստահեցնեմ, որ ես եւ որ այցելություններ եմ ունենում մանկապարտեզ, դպրոցներ, ես խոսում եմ մեր զավակների հետ, որ նրանք լավ սովորեն, նրանք գիրք ընթերցեն, մի քիչ կտրվեն այս բջջայինների խաղերից, համակարճային գայթակղիչ տեսարաններից, եւ մեկուսանան եւ գիրք ընթերցեն, եւ այդ գրքի ընթերցանությամբ նրանք կլինեն իմաստուն։ Նրանք կարող են համակարճի օգնությամբ էլ գիրք ընթերցեն, բայց ընթերցեն եւ ունենան իմաստություն, դիզեն իրենց համար պաշար, գիտելիք, որպիսի հզորանանք, որպիսի լինենք այն իմաստուններից մեկը աշխարում, եթե թշնամին տեսնի մեր իմաստության գագաթնակետը եւ տեսնի մեր միասնականության ուժը, վստահեցնում եմ հավատացնելով, որ ոչ մի անգամ չի լինի որևիցե հարևան կամ մեկ ազգ, որ պիտի հայի նկատմամբ ոտնձգություն կամ սուր բարձացնի հային թրատելու։ Պիտի շատ ընթերցենք, շատ իմանանք եւ մեր իմացությունը հասնի իմաստության։ Եվ մաղթանքս է, որ բոլորը ընթերցեն, լավ ուսումնասիրեն մեր հայոց պատմությունը եւ ինչու՞ չէ համաշխարհային պատմությունը, եւ դառնան բոլորը Սողոմոն իմաստուններ։ Շնորհակալ եմ շատ մեր հրավերն ընդունելու համար, Տեր Խաչատուր։ Ես էլ եմ շնորհակալ։
Կարևորի մասին հաղորդաշարներ եթերում այսօր իմ հյուրը Կապանի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Խաչատուր Քահանա Հայրապետյանն էր։ Ամուր եղեք։